Ողջույն սիրելի հեռուստատիտող, Արարատի եթերում բարև ես եմ հաղորդաշարն է, շարունակում ենք աշխատել, իսկ աշխատում ենք միջավայրում, որը տալիս է հնարավորություն երջանիկ լինելու, որովհետև շրջապատված ենք մարդկանցով, ովքեր կարևորագույն աշխատանքն անելով, տալիս են մեզ հնարավորություն ավելի բարի ու գեղեցիկ տեսնելու այս կյանքը, և այսօր զրուցելու ենք մի մարդու հետ, ով տարիներ շարունակ իր ծառայությունն է մատուցում երաժշտ արվեստի մի ճյուղի զարգացման ին նպաստ, ու բացի դա նաև այսօր տվել է հնարավորություն, կարծում եմ, մի սերնդի կամ գուցե երկու սերնդի ներկայացուցիչների, ովքեր լուրը մունջ իրենց գործն են արել տարիների ընթացքում, ընկերանալու, իրենց ընկերությունը բացահայտ ներկայացնելու ու նաև ժամանակի ստորագրությունը մյուս ժամանակների համար ապահովելու հարցնելու ձել։ Այսօր իմ հյուրն է երաժիշտ ու նաև կոմպոզիտոր Տիգրան Սուչյանը, ողջույն։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, և սկսենք տեսահոլովակից, սկսենք նոր ստեղծագործությունից, որովհետև կարծում եմ նախ ձեր ստեղծագործությանը շատերն են ծանոթ, համ որպես կատարող, համ այն մարդիկ, ովքեր ջազի այդ ուղղվածության կամ երաժշտության այդ ուղղվածության սիրահարն են, նաև ձեռագրին են ծանոթ, բայց իբրև կատարող երաժիշտ շատ շատերին եք ծանոթ, որն էր տրամաբանությունը կամ որն էր պատճառը, որ որոշեցիք անդրադառնալ մի այնպիսի ստեղծագործությամբ, որ ավելի հանրամատչելի կլինի, որովհետև ձեր երաժշտությունը հնչում է ակումբային հարթակներում կամ բեմահարթակներում, որոնք նախատեսված են հատուկ ունկնդրի համար, իսկ կարծում եմ այս ստեղծագործությունը բոլորի համար հասանելի է լինելու և բոլորի ճաշակում դրական փոփոխություններ է բերելու։ Մտածված էր արդյոք այս քայլը։ Այո, մտածված էր, բայց մեր նվագած երաժշտության իմ պատկերացման մեջ, գիտեք ինչ, ժամանակին ոճեր գոյություն ունեին, ջազ, ռոք, դասական, միշտ բաժանվում էր, երաժշտությունը բաժանվում էր ոճերի, բայց հիմա եկել է մի ժամանակ, որ ոնց որ նկատում ենք, բոլոր ոճերը խառնվել են ու նոր տեսակի երաժշտություն պետք է առաջանա, այսինքն դեռևս խմորումների մեջ է, ու ինձ թվում է ժամանակին, երբ որ առաջացել են ոճերը, որոնցով որ հիմա մենք առաջնորդվում ենք, այն ժամանակ էլ է խմորումներ եղել, ես այս քանի ժամանակը մտածում եմ դրա մասին, ինչ-որ մի ժամանակ պետք է էփվի, որ հետո ինչ-որ մի ոճ առաջանա։ Հիմա ինչու ստեղծագործության անունը դիալոգ է, ինչու դիալոգ, որովհետև միջև չլինեն դիալոգներ, չի առաջանա խմորումներ ու հետևաբար չի առաջանա նոր ոճեր, այո։ Հայաստանում հիմա շատ է զարգանում ինստրումենտալ երաժշտությունը ու նոր սերունդը արդեն մի ժամանակ կար, որ անպայման պետք է երգիչ լիներ, որ ներկայացնի ինչ-որ մի ձևով, դե անհատականությունների սիրահարվել ենք, չէ։ Բայց հիմա նոր սերունդի մեջ նկատել ենք ակումբներում, որ շատ ենք նվագում, նկատել ենք, որ իրանք շատ են սիրում ինստրումենտալ երաժշտությունը ու մի տեսակ այդ կոնսերվատիվ վիճակից արդեն դուրս են եկել, հասկացել են, որ պետք է նոր ձևի երաժշտություն լսեն, խոսքով ճաշակը բարձրանում է, իրոք բարձրանում է, ես նկատում եմ։ Հա, չէ, իրոք, հա, ափսոս, որ այդ մարդկանց այդ մի մասը շատ ոնց որ հանրության կողմից այդքան էլ ճանաչված չի ու շատ մարդիկ կան, որ դեռևս չգիտեմ, բայց հաստատ գիտեմ, վստահ եմ, որ լսում են, մարդկա նույնիսկ առաջին անգամ լսում ու միանգամից դուրը գալիս է, որովհետև իրոք ժամանակն է բոլոր ոճերը խառնվի իրար, որ մարդիկ դիալոգների մեջ մտնեն, երաժշտությունը դիալոգի մեջ մտնի ու առաջանում։ Համակարծիք եմ ձեզ հետ, և ճիշտ նշեցիք այդ երգի հանդեպ ուշադրությունը տարիներ շարունակ, որը նաև բեռ էր բոլորիս համար, որովհետև ով արտնանում էր, որոշում էր, որ երգչի կեցված ունի, բնություն ունի և ժամանակն է երգելու, իսկ գործիքային մոտեցումը գուցե շատ համարձակ բան ասեմ և շատերին նեղացնեմ խոսքովս, բայց կարծում եմ բոլոր այն երգիչները, ովքեր ունեն գործիքային կրթություն, նրանք ակնհայտ տարբերվում են իրենց ճաշակով, գրագիտությամբ, մոտեցումով, զգուշությամբ, որովհետև առաջին հերթին պետք է երաժիշտ լինես, ես օրինակ մի հատ դեպ ասեմ, փոքր ժամանակ, որ պապիկիս տանը պատի ռադիո կար, հիշում եմ, տենց հայկական երաժշտական հաղորդումներ էին ու այդ ամեն ինչով վերջանում էր, ինչ-որ ժամը ասում են Երևանում, այս ինչ ժամնա,
ու ասում եմ, իսկ այժմ ում կտրենք երաժշտություն, ու ինստրումենտալ երաժշտությունը, ու ես միշտ չէի հասկան, բա միջև այդ ինչ էիք լսում երաժշտություն։ Ես կուզեմ հասկանալ, որքանով ստեղծագործության սկիզբը պայմանավորված էր թիմը համախմբելու հետ։ Այսինքն, եթե անդրադառնանք փոփ ժանրին, եթե անդրադառնանք արվեստի մյուս տեսակներին, որոնց վերնագրերը ճիշտ ասած չգիտեմ, բայց ամեն դեպքում դրանք այսօր շատ տարածված են մեր տարածաշրջանում եւ հասարակության մի շերտ կա, որի համար դրանք կարևոր են, բայց այստեղ համագործակցություններ եւ թիմային մոտեցում շատ ենք նկատել, որակի մասին չեմ ուզում խոսել, որովհետեւ ժամանակ ենք կորցնելու։ Արդյոք սկիզբը այս աշխատանքի նախաձեռնության հենց այն էր, որ տվյալ ժամանակի լավագույն երաժիշտներին, լավագույն կատարողներին համախմբել ու տալ հնարավորություն գոնե վիզուալ առումով ճանաչել ու հետո արդեն նրանց ստեղծագործության հետևից գնալ։ Դե Հայաստանում հիմա մանավանդ շատ տաղանդավոր ու ի տարբերություն նախորդ սերունդների շատ կրթված երաժիշտներ կան, ես հիշում եմ, երբ որ ես էի իրանց տարիքում, հիշում եմ, այդքան ինֆորմացիա նախ չկար, կային ինչ-որ անհատականություններ, որոնցից կարող էինք սովորել, բայց հիմա ոնց որ ընտրությունը ավելի շատ է ու իրոք ակումբներում, որ երաժիշտներին լսում են, նախ շատ երաժիշտներ կան ու շատ խմբեր կան, որոնք տարբեր ձևով նվագում են, այս մեկը մի 10 խմբում անվագում է, մեկ են խմբում անվագում, միշտ սենց ոնց որ իրար պասերով է, ոնց որ ասում են, ու այդ երաժիշտները, որ միշտ ժամանակի նվագել են երգիչների, ոնց որ հայտնվել են երգիչների ստվերում, ժողովուրդը չի նկատում, շատ ժամանակ չի նկատում, որ հետևում կանգնած երաժիշտները շատ մեծ դեր են խաղում, եթե ոչ հիմնական դերն են խաղում, ու ամեն ինչ իրանց ձեռքով է ստեղծվում, որակը իրանց միջոցով է ստեղծվում։ Իմ համար ես ուզում էի սենց մի կլիպ լիներ, տեսահոլովակ լիներ, որ բոլոր այն երաժիշտները, որ միշտ ծվերում են մնում, իրանք տեսահոլովակ, այս անգամ իրանք, թող այս անգամ էլ իրանք տեսահոլովակ լինեն։ Իրենք բայլեն այդ բերգրանքը, իհարկե, միանշանակ, և հատկապես, որ ճիշտ նշեցիք ձեր խոսքում, նրանց սխալից կամ նրանց լավ մոտեցումից, դրական վերաբերմունքից այդ պահին դոմինանտ գտնվող երաժշտի նկատմամբ, երգչինի նկատի ունեմ, կախված է երգչի ճակատագիրը, նրանք կարող են այնպես անել, որ երգչի կատարումը փլուզվի, համակարծիք եմ ձեզ հետ։ Ստեղծագործությունը գրելիս որքանով եք շեշտում ձեր գործիքի վրա։ Շեփորհար։ Այո։ Շեփորհար լինելը, նախ ես պաշտում եմ այդ գործիքը եւ համարում եմ, որ շատ քիչ է շեշտը դրվում մեր ժամանակում այդ գործիքի վրա, որովհետեւ կա անսահման զգացմունքների բացահայտման հնարավորություն հենց այդ գործիքի միջոցով։ Ուզում եմ հասկանալ, որքանով եք շեշտադրում, երբ ստեղծագործում եք։ Փորձում եք արդյոք այդ գործիքը ավելի լայն հարթակ բացահայտել։ Շեփորհին նկատի ունեմ։ Հարությունյանի շեփորով կոնցերտից հետո ես այդպիսի տպավորիչ ստեղծագործություն գուցե իմ գրագիտությամբ կասնե, բայց ամեն դեպքում չեմ հիշում էլի մի այդպիսի ստեղծագործություն, որի շեշտադրումը Շեփորին այնպիսին լինի, որ ես սիրահարվեմ այդ գործիքին։ Դե Շեփորը օրկեստրի մեջ ինքը հենց իրանով լիդ գործիք է, լիդեր գործիք է, ու եթե նկատած լինեք, շատ նվագախմբեր կան, որոնք ղեկավարում են հենց Շեփորը հարնել, այսինքն չգիտեմ, ստեղ երևի հոգեբանություն կա ու չեմ հասկանում, մարդն այդպեսին լինում, որ ընտրում է այդ գործիքը, թե գործիքն է մարդում սարքում, հա, այդպեսին, բայց ես ընդհանրապես ինչ-որ մի ստեղծագործության վրա աշխատելիս այդքան շեշտը չեմ դնում Շեփորի վրա։ Այդ մի բանը սովորել եմ Արտո Թունջ Բոյաջյանից, որովհետև ինքը գույների համադրումը ինքը շատ մեծ դեր ունեցել ոչ միայն իմ երաժշտական կյանքում, այլ շատ երաժիշտների, հայտնի երաժիշտների, որոնք շատ լավ գիտես, երբեք չեմ առանձնահատկությունը չեմ տալիս Շեփորին, որովհետև իրոք չես կարող ասել որ գործիքը, որ գործիքի հետ, որ ինչ-որ մեկի մտքով կարող է չանցնի, որ ասենք, օրինակ, չգիտեմ, Ջութակը, ես եմ Դուբայի հետ օրինակի համար, ասենք թե, ինչ ինքը ինչ գույն կտա, գույները ոնց ես համադրում, այսինքն եթե դու շականակա գույնը մուկ կապուտի հետ իրար կողքես դնում, նայած կապուտի, որ երանգն է, հա, նայած կապուտի, որ երանգն է, ու նայած ինչ մի հատ ուրիշ գույն դնես, որ ինքը համադրի ու հարմոնիայի մեջ լինի, բայց երբեք առանձնային տեղ չեմ տալիս Շեփորին։
ինչ ականջի մեջ, գլխի մեջ մարդու լսվում է, դա էլ պետք է արտաբերել, դուրս բերել։ Այս համագործակցության ժամանակ ինչպես եք ընտրել համագործակիցներին, այն մարդկանց, ում հետ այդ համագործակցությունը անել եք, պարտավորվածություն է, որովհետև դա այն սերնդի ներկայացուցիչներն են, որը շատ դժվար ժամանակում եք ձևավորվել, ես շատ լավ հիշում եմ այդ ժամանակը, երբ իրականում ձեր տեսակի կայացման համար ոչ մի նպաստավոր պայման չկար, բայց պետք էր ապրել երաժշտությամբ, որովհետև դա էր ձեր պատկերացումը, ձեր միտքը, դա էր ձեր բովանդակությունը, այսինքն կա այդ պարտավորվածությունը, որպեսզի նրանք բոլորը հայտնվեն կադրում, թե պարզապես ընտրել եք մարդկանց, ովքեր այս ընթացքում անցնելով փորձությունները մնացել են այդ հարթակում։ Հա, օրինակի համար, օրինակ բիթերը, էլեկտրոնային ռիթմերը, մի հատ շատ լավ ընկեր ունեմ, Արման Փահլևանյան, ինքը Դորիանս խմբում անվակում, որպես դաշնակար, ու նաև ինքը դիջեյ է, ու շատ լավ երաժիշտ, շատ տաղանդավոր։ Այս երգը վաղուց կար, ինքը ինստրումենտալ ձևով նվագում ենք, բայց ինչ-որ միշտ ինչ-որ մի բան պակաս է լինում, մտքիս կար, որ ինչ-որ այս տիպի մի բան անենք, ու Արմանի հետ խոսացի, Արմանը իհարկե միշտ պատրաստ, ինքը միշտ աշխույժ, էներգիան լիքը, համաձայնվեցինք, արեցինք, հետո հասկացա, որ երգը չկար սկզբից, ինստրումենտալ էր, հետո մտածեցի, որ կարա ռեփ լինի, ու մի անգամից Նարեկին հիշեցի, որովհետև Նարեկը շատ լավ ընկերն է, ու ինքը մենակ ռեփ անող չի, ինքը երաժիշտ է իրանով, տենց է դա սիրակվե, ոնց որ ավելի ճիշտ էր, որ ինքը լիներ այս դեպքում, իսկ մնացած երաժիշտների, որոնք իմ բոլոր ընկերներն են, բոլորն էլ իմ ընկերներն են, շատ տաղանդավոր, ուզում էի բիգ բենդ լիներ, մեծ օրկեստր լիներ, մանավանդ հարց եղա, որ ստուդիան փոքր էր, շատ երաժիշտներ միասին չէին կարող նվագել, բայց օրինակ հնարավորություն կա, որ մի գործ, մի շեփորով, 4-7 շեփոր էր պետք ձայնագրել, բայց մի շեփորով կարող ենք մեկը նվագել, մի հոգի կարող են նվագել, բայց ես չհամաձայնվեցի, ուզեցի, որ բոլորը լինեն, որովհետև տարբերությունը հենց այդ ամեն մեկը տարբեր ձայներ ունի, ու հենց այդ ուժը գալիս է երգի մեջ։ Մի խոսքով կեցեք, իսկ գորի մասին եմ ուզում խոսեմ, գորը շատ գիտեք, շատ տաղանդավոր երգիչ է ու երաժիշտ է, նախ առաջին հերթին, ու ես բոլոր տղաներին ում ասել եմ, իրանք միանգամից համաձայնվել ու ուրախ են եղել, ու ինձ շատ է դուր գալիս, որ բոլորն էլ սրտացավ են, բոլորը վերաբերվում են այս երգին ինձ, ոնց որ իրենց ստեղծագործությունն է, համաձայն եմ, բայց այստեղ մի կարևոր փաստ կա, կարծում եմ, գուցե սխալվում եմ, բայց երգիչները կարծես թե երկրորդ պլան են գնացել, եւ կատարողական արվեստը, գործիքային կատարողական արվեստը ավելի առաջին պլանում է, այնպես որ հետաքրքիր արդեն այս երգի մեջ տենց արտահայտված չէ, որովհետեւ օրինակի համար հարվածային գործիքներ նվագող նոր սերնդի Արման Մնացականյան շատ լավ երաժիշտ է, շատ տաղանդավոր, օրինակ ջազ մաս, ինստրումենտալ մաս կա երգի մեջ, ինքը երգում է, ես գիտեմ, ու անպայման ուզեցի, որ ինքը երգի հենց այդ ջազ մասը, իհարկե առանց բառերի, ինքը համաձայնվեց ու իրոք շատ լավ եղավ, ոնց ես լսում եմ, հենց տենց էլ ինքը հասկացավ մի անգամից։ Ինձ հետաքրքիր է նաև ով է պատկերների պատասխանատուն, որովհետև այնպիսի հուզիչ կադրեր կան տեսահոլովակում, որ անկախ քեզնից պահարպահ երջանկանում ես, այնպիսի դեմքեր ես տեսնում, այնպիսի արտահայտություններ ես տեսնում, որ հասկանում ես, որ այս կյանքը ճանաչող տեսակ է ղեկավարել այս գործընթացը։ Տեսահոլովակի ռեժիսորը Մեհեր Հովյանն է, ինքը շատ խելացի ու շատ սուր աչք ունեցող տղա է, ու ես լրիվ պատահական իրան գտա, պարզում է երկար ժամանակ ճանաչում էի, բայց չգիտեի, որ ինքը տենց բաներ է նկարում, ինքը ճիշտ է, մեկ-մեկ, ինքը շատ համեստ անձնավորություն է, մեկ-մեկ ասում է, սա տեսահոլովակ չի, սա դոկումենտալ ֆիլմ է, համաձայն եմ ինքը, եթե տենց ա ուզում, բայց շատ շնորհակալ եմ նրան, որովհետև մի խոսքից, մի անգամից ինքը հասկացավ ինչ եմ ես ուզում, ու ինքը նույնիսկ ավելի շատ պատկերացում է, իր ավելի թույլ տվեց, որ ավելի հետաքրքիր բաներ պատկերացնի, Մեհեր Հովյան և Գլազոկ ստուդիա, շնորհակալություն տղաներին։ Փայլուն աշխատանք։
շատ էսպես ստեղծագործեք, շատ տվեք մեզ հնարավորություն ավելի լավը դառնալու, որովհետև ես վստահ եմ, իմ հեռուստադիտող այս տեսահոլովակը նայելուց հետո անպայման երևանյան նոր շունչ է վերցնելու իր համար, իսկ այն մարդիկ, ովքեր մասնակիցն են այս կյանքի, որովհետև բոլորը չեն, որ գիտեն, որ կա ակումբային կյանք, կան երաժիշտներ, ովքեր մեկը մյուսից տաղանդավոր են, բայց ակումբներում են ներկայանում, կունենան հնարավորություն այդ ճանապարհը իրենց համար բացահայտելու և ճանաչելու այդ երաժիշտներին։ Դուրս գալու, այո։ Միանշանակ, անչափ շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալ եմ։ Մեծ սիրով։ Սիրելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, առաջարկում եմ անպայման վայելել այս տեսահոլովակը և տեսահոլովակի միջոցով գտնել ձեզ համար հարազատ գույներ, հնչյուններ, իսկապես տաղանդավոր երաժիշտներ են հավաքված, նրանք տարիներ շարունակ իրենց ներդրումն են ունեցել այդ որակավոր երաժշտ արվեստը պահպանելու հարցում, և եթե մենք այսօր ունենք որակյալ երաժշտություն, դա միանշանակ նրանց ներդրումն ու նրանց աշխատանքն է, վայելեք ձեզ համար ձեզ հատկացված չափաբաժինը կարևորի վերցրեք ու եղեք մասնակիցը, տանք նրանց հնարավորություն ավելի լայն հարթակներում լինելու, որպեսզի հասարակության ավելի մեծ շերտ ունենա հնարավորություն որակյալ երաժշտություն վայելելու։ Հանդիպելու ենք դարձյալ զրուցելու ակնկալիքով, առայժմ։Երևանը ճաշակով, մյուզիկը միշտ տեղը, նոտաները դուրեկան, հյուրեկան նորից, սիճելով մեկը մյուսին, արևից միջև լուսին, հնչումը մեղեդին, ակումբներից գիշերային, ու հաճելի ապայլի, ոչ թե ուղղակի քայլի, միշտ էլ եղել են ու կան, մեր քաղաքում դեմքեր, որոնք տվել են բարձր որակ ու թողել հետքեր, հանճարեղ մտքեր, եթե դու երաժիշտ ես, ցանկանում եմ նաև սեր ու վիշտ քեզ, չէ որ ես երկու բանը կարևոր միատիպ, քեզ կօգնեն, որ չկանգնի պրոցեսը քո կրեատիվ։